Ուխտավորները եկել են Արայի լեռան ստորոտին գտնվող քարայր սրբավայր։ Սուրբ Վարվարայի ճգնարանը, սիրված ուխտավայր ծաղկևանքը շատերին է ձգում։ Սրբավայր տանող քարքարոտ ճանապարհը խոչընդոտ չէ ուխտավորների համար։ Հոկտեմբերի 7-ին նշվում է Թեքղի, Վարվարա եւ Պեղագեա սուրբ կույսերի հիշատակության տոնը։ Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի օրհնությամբ Սուրբ Կույսերի հիշատակության օրվա առիթով ծաղկևանք է բերվել Սուրբ Վարվարա կույսի մասունքը։ Մուղնու հովվության հոգևոր հովիվ Տեր Եղիշե քահանա Բարսեղյանը Սուրբ Պատարագ մատուցեց քարայրում։ Տեր հայրը քարոզի ժամանակ խոսեց հանուն քրիստոնեության հալածված Վարվարայի մասին։ Ներկաներին հորդորեց անդադար աղոթել։ Վարվարան օրինակ է շատերիս համար, որ ինքը տվեց մեծ, որտեղ թողեց աշխարհի գանձերը, թողեց իր հոր ունեցվածքը, հարստությունը, աշխարհի գեղեցկությունը եւ գնաց Քրիստոսի գանձի հետևից։ Եվ երկնային գանձը շահեց եւ Տեր Հիսուս կանչեց Սուրբ Կույսին իր երկնային լուսեղեն խորանների մեջ։ Ուխտավորների թվում նաեւ քահանաներ կային։ Տեր Խոսրով քահանա Ստեփանյանը Բալթյան երկրներում է սպասավորում։ Ձեզ հոգևոր հովիվն եմ Բալթյան երկրների եւ մենք մեր եկեղեցում նույնպես ունենք Սուրբ Վարվարայի մասունքը։ Եվ այսօրը մեր հավատացյալ ժողովուրդների համար մի կարևորագույն օր է, քանի որ ինչպես այստեղ հոծ բազմությունը եկել երկրպագելու, եկել է իրաղոթքը բարձրացնել առ Աստված, նույնպես եւ մեր առաջնորդանիստ եկեղեցում Գրիգոր Լուսավորիչի անունը կրող։ Իհարկե ամեն մեկը գալիս է իր ուխտով, իր խնդրանքով, տեսա հոծ բազմություն իրենց լուր աղոթքը բարձրացնելով առ Աստված։ Եվ ես էլ եի աղոթում եւ աղոթում եմ, որ Աստված իրենց աղոթքը ընդունելի անի, քանի որ ամեն մեկը այստեղ եկել է իր նպատակներով։ Բազմաթիվ պատմություններ, հրաշագործությունների վկայություններ կան ծաղկևանքի մասին։ Հավատացել են ու բժշկվել, մարդիկ աղոթում են իրենց ընտանիքների ու հայրենի երկրի համար։ Երևանից ենք եկել, ուխտի ենք եկել, ես, պապաս, մամաս ու հորաքույրս, ամեն մեկս մեր խնդրանքով ենք եկել, որ բժշկի ու գիտենք, որ Սուրբ Վարվարայի մասունքը բերելու են, եկել ենք որ ձեռք տանք, շնորհակալություն հայտնենք։ Եկել ենք մասնակցենք որպես հայ քրիստոնյա պատարագին, մեր տուրքը տանք, Աստծուն աղոթենք, բոլորն էլ ունեն խնդիրներ, որոնք զուտ Աստծո կամքով պետք է լուծվեն։ Անցած տարի էլ է եկել, չէր հաջողվել, շատ երկար մասնակցություն ունել, ջուրն էլ այս անգամ մի փոքր ստացվեց հավաքել։ Կարևորը հավատքով է ամեն ինչ կատարվում, Աստծո օրհնությամբ։ Աստված պահի հայ ազգին։ Ոնց չի, ամեն տարի գալիս ենք, նույնիսկ գիշերը սկման ենք գալի։ Տեր Եղիշե քահանա Բարսեղյանի ձեռքին Սուրբ Վարվարայի մասունքակիր խաչն է։ Պատարագի մասնակիցները քարայրում ու մուտքի շուրջ մասնակցեցին սրբազան արարողությանը, հաղորդություն ստացան, համբուրեցին Վարվարայի մասունքը։ Ավանդությունը պատմում է, որ կույս Վարվարան քրիստոնեություն ընդունելու համար ենթարկվել է հալածանքների եւ ապաստան գտել այս քարայրում։ Հեթանոս հայրը գտել ու սպանել է դստերը։ Երիտասարդ աղջիկը մահկանացուն կնքելուց առաջ խնդրել է Աստծուն իր նահատակության վայրում բուժիչ ջուր բխեցնի։ Քարայրի ներսում մինչև հիմա ջուր է ծորում։ Շատերն են վկայում այդ ջրի բուժիչ հատկության մասին։ Սուրբ Վարվարայի քարայրում պատարագ մատուցվում է նաև համբարձման տոնի օրը։ Այդ օրը ծաղկևանքի ուխտի օրն է։